Վաչագան Ղազարյանի հայտարարագրերի գործով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բողոքը մերժվել է։ Երևան դեկտեմբերի 1-24 նյուզը գրում է. Վերաքննիչ վարչական դատարանը դատավոր Աշոտ Սարգսյանի նախագահությամբ մերժել է Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի հայտարարագրերի գործով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բողոքը, հայտնում է Փաստինֆոն։ 2019 թվականի մայիսի 17-ին վարչական դատարանը դատավոր Գևորգ Սոսյանի նախագահությամբ բավարարել էր Վաչագան Ղազարյանի հայցադիմումն ընդդեմ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի, այժմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, պարտավորեցնելով հանձնաժողովին ոչնչացնել Վաչագան Ղազարյանի և նրա կնոջ 2017 թվականի տարեկան և 2018 թվականի պաշտոնի դադարեցման հայտարարագրերը և հոգուտ Վաչագան Ղազարյանի բռնագանձել 4000 ՀՀ դրամ որպես դատական ծախս։ Հանձնաժողովի ներկայացուցիչները վերաքննիչ բողոք են ներկայացրել պահանջելով բեկանել դատական ակտը։ Հատկանշական է, որ Վաչագան Ղազարյանի նկատմամբ ապօրինի հարստացման դրվագով քրեական հետապնդումը դադարեցվել է արդարացնող հիմքով։ Քրեական հետապնդումը դադարեցնելու որոշման հիմքում ՀԿՑ քննիչը մատնանշել է այն հանգամանքը, որ ԱԱՑ ՊՊՑ պետի առաջին տեղակալը 2018 թվականի ապրիլի 9-ից բարձրաստիճան պաշտոնատար անձանց ցանկից հանվել է, հետևաբար Վաչագան Ղազարյանը, որը զբաղեցնում էր նշված պաշտոնը, ապրիլի 9-ից դադարել է հայտարարատու պաշտոնատար անձ լինելուց։ Վերաքննիչ բողոքի քննության ընթացքում Վաչագան Ղազարյանն առարկել է բողոքի դեմ, նշելով, որ այն անհիմն է, իսկ բողոքարկվող վճիռն օրինական է և հիմնավոր, քանի որ կայացվել է նյութական և դատավարական իրավունքի նորմերի պահպանմամբ։ Վերաքննիչ վարչական դատարանը որոշում է կայացրել հանձնաժողովի կողմից ներկայացված վերաքննիչ բողոքը մերժելու մասին, անփոփոխ թողնելով առաջին ատյանի դատարանի որոշումը։ Նա ամեն օր հիմար շատախոսությամբ հուղարկավորում է ինքն իրեն, Արմեն Դանիելյանը Արթուր Վանեցյանի մասին։ Արմեն Դանիելյանը Facebook-յան իր էջում գրում է. «Մշտապես խորը պատկառանքով եմ վերաբերվել ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին, իսկ Նալբանդյան փողոցում տեղակայված ազգային անվտանգության ծառայության շենքն ինձ համար անկախ նախկին կարգավիճակից եղել է խիստ խորհրդավոր, անգամ առեղծվածային»։ Հետգրություն. «Իսկ հիմա բանջարանաբոստանային մի թուփ կոտրեց իմ պատկերացումներն այդ հզոր և խորհրդավոր կառույցի նկատմամբ, ու սա արվեց շատ պրոֆեսիոնալ դատարկախոսությամբ և մանկամտությամբ»։ Հետգրություն 2. «Առավել քան համոզված եմ, որ եթե ես 100 բառ թելադրեմ այդ տղային, նա ոչ ավել, ոչ պակաս 80 ուղագրական սխալ կանի, մինչդեռ նա ամեն օր շատախոսությամբ հուղարկավորում է ինքն իրեն ու վարկաբեկում իրեն մարդ սարքած կառույցի հեղինակությունը»։ Եզրափակել է Արմեն Դանիելյանը։ Ինչ է պատմել իրավապահներին գերեվարված զինվորների դիրքի պատասխանատուն։ Ուշագրավ մանրամասներ են հայտնի դարձել նոյեմբերի 16-ին ՀՀՊՆ զորամասից գերեվարված զինծառայողների մասով հարուցված քրեական գործից։ Ժողովուրդին հասած տեղեկությունների համաձայն ՀՀՊՆ զորամասի գումարտակի պաշտպանության շրջանի պատասխանատուին կալանավորել են, այն բանի համար, որ նա տեսնելով հակառակորդի մոտենալը, մի քանի հոգու հետ փախել է դիրքից, իսկ ահա 13 զինծառայողների թողել է դիրքում, որոնք էլ հակառակորդի կողմից գերեվարվել են։ Իսկ ինչ է պատմել իրավապահներին ՀՀՊՆ զորամասի գումարտակի պաշտպանության շրջանի պատասխանատու ԳԳ-ն։ Նա ցուցմունք է տվել, որ կորպուսի հրամանատարն իրենց ասել է, եթե տեսնեք հակառակորդը մոտենում է և անցնում է մեր սահմանը, այդ ժամանակ նոր անմիջապես գործողության կդիմեք։ Արդյունքում իրավապահները հարցաքննության են հրավիրում ՀՀՊՆ զորամասի կորպուսի հրամանատարին, որն էլ ցուցմունք է տվել, թե բոլոր պահպանության կետերում հստակացվել է, եթե նկատեն շարժ, անմիջապես գործողություն իրականացնեն։ Հարցաքննությունից հետո իրավապահները եկել են եզրակացության, որ կորպուսի հրամանատարի խոսքերում և գործողություններում հանցակազմ չկա և նրան չեն ձերբակալել մինչդեռ։ Դիրքի պատասխանատուների քայլերում հանցակազմ կա և երկու անձ կալանավորվել է։ Հիշեցնենք, որ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում պարզվել է, որ ԳԳ-ն 2021 թվականի նոյեմբերի 16-ին իրականացնելով ՀՀՊՆ զորամասի գումարտակի հրամանատարի պաշտոնակատարի պարտականությունները, նշանակված լինելով որպես նույն գումարտակի պահպանությանը հանձնված պաշտպանության շրջանի պատասխանատու և ընդգրկված լինելով մարտական հերթապահությունում գումարտակի պահպանությանը հանձնված տեղամասում, իսկ ՍՄ-ն
Նույն ժամանակ ընդգրկված լինելով մարտական հերթապահությունում եւ իրականացնելով մարտական դիրքի դիտորդի պարտականությունները, խախտել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներքին ծառայության կանոնագիրքը հաստատելու մասին ՀՀ օրենքով, ՀՀ պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով հաստատված մարտական հերթապահության կազմակերպման եւ իրականացման կանոնադրությամբ սահմանված կանոնները, որպիսի գործողություններ են առաջացրել են ծանր հետևանքներ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները, ներխուժել են ՀՀ ինքնիշխան տարածք, մարտական դիրք, դիրքում մնացած 13 զինծառայողներ գերեվարվել են, հակառակորդի կողմից մարտական դիրքն անցել է հակառակորդի վերահսկողության տակ։ Գերեվարված 13 զինծառայողներից ՏՍ-ի և ԱԳ-ի սպանված դիերը համապատասխանաբար նոյեմբերի 17-ին և 19-ին փոխանցվել են հայկական կողմին։ Դիրքում մնացած 11 զինծառայողների գտնվելու վայրը մինչև օրս անհայտ է։ 2021 թվականի նոյեմբերի 22-ին և 23-ին ԳԳ-ն և ՍՄ-ն ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցավոր արարք կատարելու կասկածանքով ձերբակալվել են։ Նոյեմբերի 24-ին վերջիններիս մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով և որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ազգային անվտանգության ծառայության նախկին պետ, ներկայիս իրեն մթամ ընդդիմադիր համարող Արթուր Վանեցյանը մի շատ հետաքրքիր միտքեր արտահայտել, Սերիկ Գևորքյանը գրում է։ Ֆեյսբուքյան օգտատեր Սերիկ Գևորքյանը գրել է. 2018 թվականին ԱԱԾ-ի նախկին պետ, ներկայիս իրեն մթամ ընդդիմադիր համարող Արթուր Վանեցյանը հայտնի գաղտնելսումների մասին խոսելիս մի շատ հետաքրքիր միտքեր արտահայտել։ Նա նշել էր, որ Քոչարյանը հայտարարություններ է անում, թե իբր ինքը ոչ մի հարստություն չունի։ Իրենք փաստերով հանդես կգան և կխոսեն նրա թալանի մասին։ Օրինակ, թե ինչպես է երկրորդ նախագահը ձեռք բերել կոնգրես հյուրանոցը, այդ գործարքի հիմքում ընկած է 6 միլիոնի կաշառքը։ Վանեցյանը հայտարարել է, որ ունեն հիմնավոր ապացույցներ, որ Ռոբերտ Քոչարյանը երկրից թալանել է ավելի քան 100 միլիոնավոր դոլարներ, բայց զավեշտալի է, թե ինչպես նրա թալանը բացահայտողը այժմ նույն հարթակին է նրա հետ և համարվում է ընդդիմադիր։ Շատ-շատ դժվար ժամանակներ ենք ապրում, շատ, եզրափակել է Ֆեյսբուքյան օգտատերը։ Չփոխված դատական համակարգում մարտի 1-ի գործը չէր կարող օբյեկտիվ ելք ունենալ, միանգամից դիմելու ենք մարդու իրավունքների եվրոպական դատարան, Սեդա Սաֆարյանը վերաքննիչի վճռի մասին։ Օրերս վերաքննիչ քրեական դատարանը մերժեց ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և մյուսների նկատմամբ ՀՀ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրական կարգը տապալելը, հատկանիշներով հարուցված քրեական գործի վարույթը, կարճելու և քրեական հետապնդումը դադարեցնելու որոշման դեմ դատախազության և տուժող կողմի ներկայացրած բողոքները։ Հիշեցնենք, որ առաջինատյանի դատարանը դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ կարճել էր Ռոբերտ Քոչարյանի և մյուսների դեմ մարտի 1-ի դեպքերով քրեական օրենսգրքի 300.1 հոդվածով հարուցված քրեական գործան և արդարացրել նրանց, հիմք վերցնելով սահմանադրական դատարանի որոշումը, ըստ որի հակասահմանադրականը ճանաչվել քրեական օրենսգրքի վերոնշյալ հոդվածը։ Տուժող կողմի ներկայացուցիչներից Սեդա Սաֆարյանը CIVIC.am-ի հետ զրույցում նշեց, որ իր համար անակնկալ չէր վերաքննիչ դատարանի որոշումը։ Այս ամբողջ երկու տարիների ընթացքում այնինչ որ կատարվել է Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ քրեական գործով, դա կլինի դատարանի նիստերի դահլիճում տեղի ունեցող երևույթները, թե դահլիճից դուրս, թե մեր հարազատների շրջապատում տեղի ունեցող իրավիճակներն ու դրանց կապակցությամբ տարվող քննությունները, հասկանում ես, որ իրավապահ համակարգը նույնն է մնացել, մեծ բան չի փոխվել։ 2008 թվականին ովքեր մասնակից էին մարտի 1-ի դեպքերին, կարևոր չէ ինձ ձեւ չափով, այսօր իրենք նորից կան և չփոխված իրավիճակում այս գործը չէր կարող օբյեկտիվ ելք ունենալ։ Սեդա Սաֆարյանն ընդգծեց, որ թեպետ վերաքննիչ դատարանը չի բեկանել առաջինատյանի դատարանի կայացրած դատական ակտը, այնուամենայնիվ Ռոբերտ Քոչարյանին և մյուսներին վերագրված արարքները նույնությամբ մնացել են, իրենց վերագրված արարքները նույն ձևակերպումներով մնացել են, այնպես չի, որ իրենց վերագրված արարքները հերքվել են, որ ես դրանից ողբերգություն ապրեմ։ Ես ողբերգություն եմ ապրում Հայաստանի իրավապահ համակարգի պահվածքից և շատ վատ եմ զգում, որ Հայաստանում կարող է բազմադրվակ հանցագործության պարագայում կայացվել քրեական հետապնդում չիրականացնելու մասին որոշում։ Մենք այդ գործը հասցնելու ենք մարդու իրավունքների եվրոպական դատարան և այնտեղ բնորոշվելու ենք որպես իրավունքից կիլոմետրերով հեռու երկիր։ Մեր զրուցակիցն ընդգծեց, որ վճռաբեկ դատարան բողոք չի պատրաստվում ներկայացնել միանգամից դիմելու է մի ետ։ ՀՀ գլխավոր դատախազությունից վճռաբեկ դատարան դիմելու արդիվ մեր հարցին ի պատասխան նշեցին, թե դատական ակտը ստանալուց և պատճառաբանական մասին ծանոթանալու արդյունքում կորոշվի վերաքննիչ դատարանի որոշման դեմ վճռաբեկ բողոք տանելու հարցը։